Բարի երեկո։ Այսօր մեր լրագրողներից համար տոն է, այսպես ասած մասնագիտական տոն։ Մոտավորապես նրանցից, որ լինում են հրշեջների համար, ոստիկանների, կենդանաբանական այգու աշխատակիցների կամ դեսանտնիկների։ Պարզ ասած, ձևի համար լրագրողների համար էլ են տոն մոգոնել, որ հանկարծ մենք չնեղանանք։ Բայց եթե ծուռ նստենք շիտակ խոսենք, թե հրշեջների, թե ոստիկանների, թե դեսանտնիկների և առավելևս կենդանաբանական այգու աշխատակիցների մասնագիտական տոները նույնպես մեծ հաշվով լրագրողներին կարող են վերաբերել, քանի որ լրագրողն այնպիսի մի երևույթ է, որը տարբեր պահերի իր մեջ է ներառում համ հրշեջի, համ ոստիկանի, համ դեսանտնիկի և համ էլ ցավոք սրտի կենդանաբանական այգու աշխատակցի ֆունկցիաները։ Հաշվի առնելով, թե ում հետ են երբեմն ստիպված լինում շփվել լրագրողները, պարզ կդառնա, որ համեմատության մեջ մեր կենդանաբանական այգու աշխատակիցները հաստատ դրախտում են։ Մեր քաղաքական դաշտում տարբեր տեսակի ու գույնի կենդանիներն այնքան շատ են, որ խորհրդարանը որոշ իմաստով երբեմն սկսում է նոյան տապանի նմանվել։ Եթե այլ մասնագիտության տեր մարդիկ կարող են և չշփվել նրանց հետ, ապա մենք պարտավոր ենք թեկուզ նյարդերի գերլարման արդյունքում հոգու խորքում ինքնամխիթարվելով, որ ոչինչ, մի քանի տարի դիմանալ է պետք։ Я за какой-то паршивый 14 лет эта гадюка терпеть буду? Կամ ունենք լրագրող, որը սովորական լրագրող չէ, այլ մարդ լրագրող գերատեսչություն է, 3-1-ում, Գագիկ Շամշյան։ Ես օրինակ միշտ մտածել եմ, որ երբ ինչ-որ արտակարգ պատարի մասին տեղեկատվություն է տարածում, հրդեհ, վթար, մորեխների վրա տալ եւ այլն, այդ մասին պետք է պաշտոնապես տեղեկացնի, ասենք արտակարգ իրավիճակների նախարարությունը, ոստիկանությունը կամ եթե մորեխներն են նախընտրական հանրավական զգացում որևէ մարզում, ապա գյուղատնտեսության նախարարությունը։ Բայց չէ, ժամանակը փոխվում է։ Հիմա վթար լինի, հրդեհ, թե մորեխների խմբակային խրախճանք իրադարձությունների առանցքում Գագիկ Շամշյանն է, ու լրատվամիջոցներն էլ հղում են անում ոչ թե տարատեսակ նախարարություններին, այլ հենց Շամշյանին, 21-րդ դարի հայկական Բեթմեն, ուղղակի մի քիչ շուստրի, եթե իսկական Բեթմենն ամենուր էր և փորձանքի մեջ ընկած ամեն պատահածին ձրի լավություն էր անում, Գագիկը էլի ամենուր է, բայց ստիլ սենտիմենտների հետևից չի ընկնում, հենց ինչ-որ բան տեսնում, նկարում է։ Նախորդին Freedom House կազմակերպությունը, իարքի միջազգային կազմակերպությունը, հրապարակել է մամուլի ազատության մասին իր տարեկան զեկույցը։ Ըստ այդմ, մեր Հայաստանի գործերը մեղմ ասած այնքան էլ լավ չեն։ Աշխարհի երկրների մամուլի ազատության վարկանիշային աղյուսակում մեր հարևանը, այսպես ասենք ներքևի հարևանը, ըստ Freedom House-ի, Պակիստանն է։ Ես Պակիստանում երբեք չեմ եղել, բայց ով կասի այնտեղ մամուլ ընդհանրապես կա։ Ատոմային ռումբ գիտեմ, որ կա, բայց մամուլ կա։ Գիտեմ նաև, որ այնտեղ գրեթե ամեն օր իրար են սպանում։ Գիտեմ, որ Պակիստանում բռնապետությունը Էլդուսուս, ում բռնում են, պետում են։ Բայց իսկապես մամուլ կա այնտեղ։ Ինչու եմ հարցնում։ Տղերք, եկեք անկեղծ խոսենք։ Մենք մերոնցով ենք։ Ինչպես կարող է Հայաստանը մամուլի ազատության ցուցանիշով հայտնվել կակոյնի բույց Պակիստանի կողքին։ Աբսուրդ է, չէ՞։ Բալա, Freedom House չլինի, Հոռոմի կամուրջ լինի։ Ինչպես հավատաս նման զեկույցների։ Ընդ որում, մեր մյուս հարևանը, պատկերավորված վերևի հարևանը, Անգոլան է։ Տղերք, Անգոլայում ասում են զատիկին ոչ թե ձու են ուտում, այլ մարդ, նորմալ թոթոլ մարդ։ Ու հիմա ինչ որ կազմակերպություն փորձում է մեզ համոզել, որ մենք Պակիստանի ու Անգոլայի հարևաններն ենք։ Մի հատ մեր մամուլը բացեք Freedom House-ի ժողովուրդ, մեր կայքերը նայեք, հեռուստատեսությունը նայեք, տեղ-տեղ իհարկե, բայց նայեք, ինչ Պակիստան, ինչ Անգոլա, ինչ 149-րդ տեղ։ Freedom House-ում բացատրում են, թե մեր զբաղեցրած 149-րդ տեղի պատճառն այն է, որ կառավարությունը քիչ են քլնգում։ Մի հատ գնացեք վարչապետից հարցրեք, թող այդ մարդն ասի, շատ է թե քիչ։ Զատո ով աչքերը բացում, քլունգն առնում ու հենց կառավարության ուղղությամբ է գնում։ Ընդ որում, այս ամենն այնքան սովորական է դարձել, որ երբ փողոցով քայլող քլունգով մարդ ես տեսնում, միանգամից հասկանում ես, կառավարություն է գնում։ Сграбастуйте сейчас одного из нас и примутся метелить. Как это понять? Одного из нас отдубасит. Кого? Почему вы на меня смотрите? Մի խոսքով լավ բան չի կանում Freedom House-ի ժողովուրդ, աչքից ընկնում է կամաց-կամաց։ Իսկ ինչ վերաբերում է տոնին, ապա սրտան շնորհավորում եմ բոլոր լրագրողներին մասնագիտական տոնի կապակցությամբ։ Բայց թող հիմա լրագրողներից մեկը կանգնի, ձեռքը դնի խղճին, եթե գիտի դրա գտնվելու վայրը ու ասի. «Այսօր իսկապես տոնական տրամադրություն ունի»։ Դժվար թե,
բոլորի մտքում ընդամենը մի բան է, երբես անտեր կարոզարշավը պրծնել, որ գոնը մի քիչ հանգստանանք։ Առողջ եղեք։